Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Մեզ 2018 թվականից հետո այս մարտիկ որ եկան իշխանության, այս մարտիկ կտրուկ որոշեցին փոխել Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը։ Կտրուկ մտածելու են, որ իրենք չգիտեմ եվրոպական արժեքներ կրող են, արևմտյան արժեքներ։ Ես ասեմ, որ ավելի շատ արևմտյան արժեքներ կրող, որ ես եմ, իրանք ես գիտեմ ինչ է նշանակում արևմտյան արժեքներ։ Ես բազմաթիվ ուսումնասիրություններ եմ արել եւ իսկապես դա շատ լավ արժեքներ են։ Իրենք զրո մարդիկ են, զրոական պատկերացում ունեն արևմտյան արժեքներից, իրենք ուսապարկեր են, որոնք փողով աշխատել են, իրենց տարբեր տիպի գրանտերով ստացել են, զրո պատկերացումներ ունեն ամեն ինչի մասին, պատմությունից, արժեքներից, բաներից, եւ իրենք պարզապես կատարողներ են, շիստորկաներ են, որոնք իրենք կատարում են, հրանգարված աշխատում են։ Եվ այս թիմը, կոպիտ ասած, հիմա հայտնվել է արևմտյան կենտրոնների, այսպես ասած, տիրույթում, եւ արևմուտքը ինչ-ինչ բանով շահագրգռել է այս մարդկանց, ինչպես է շահագրգռել։ Ես նույնպես եմ կրկնում, Հովանես ասեց 5 միլիարդ դոլարով Հովանես Սմբատի պատմությունը ցույց տալիս է, թե շահագրգռվել։ Սարգիս Հայկազի պատմությունը բացահայտված է, որ ինքը ինչ փողեր են տվել իրեն, որպեսզի ինքը Բյուզանդիային վաճառի եւ ինքը աջակցի, որպեսզի Բյուզանդիան կարողանա կլանի Հայաստանը։ Պետրոս Գեդադարցի կաշառակերության բանը հաստատված չէ, բայց ակնհայտ է, որ ինքը ուղղակի շահագրգռվածություն է ունեցել, որպեսզի Գագիկ II-ին տանեին Կոնստանտինոպոլիս, որպեսզի ինքը կարողանա ստորագրել այդ չարաբաստիկ պայմանագիրը։ Սա բոլորը բոլորի համար պարզ է, որ այս մարդիկ, փաստացի կարելի ասել, որ յուրօրինակ իմաստով փոխանակել են իրենց անձնական շահերը, բարեկեցությունը Հայաստանի ապագայի հետ։ Իրանք շատ լավ հասկանում են, որ եթե դու ուզում ես գնալ դեպի արևմուտք, ապա դու փչացնում ես քո հարաբերությունները Ռուսաստանի եւ Իրանի հետ, Թուրքիան ու Ադրբեջանը օբյեկտիվորեն քո պատմական թշնամիներն են, դու ունենում ես 4 թշնամի՝ Թուրքիա, Ռուսաստան, Իրան, Ադրբեջան։ Հասկանալի է, որ դու դրանով հիմնավորում ես քո ապագա ցեղասպանությունը։ Այսինքն այս մարդիկ իրենց անձնական շահը դրել են մի բանը, ավելի բարձր են դրել, քան Հայաստանի ապագան։ Սա շատ պարզ, պետք է մենք հասկանանք։ Ադրբեջանը եւ Թուրքիան պատմական շանս են ստացել այս մարդկանց ձեռքերով ոչնչացնել վերջնականապես հայկական հարցը, որտեղ այն փոքր մասը, որ մնացել է այն մեծ Հայաստանից, դա Հայաստանի Հանրապետությունն է, այսպիսի պատմական շանս չի լնելու այլևս։ Եվ ես միգուցե 100 կամ 200 տարի չի լնելու։ Եվ իրենք ուզում են ոչ միայն վերջ այդ պատմական շանսը օգտագործել։ Ինչու է ուզում արևմուտքը դա անել։ Շատ պարզ, արևմուտքը մեր թշնամին չէ։ Արևմուտքը Ռուսաստանի թշնամին է։ Արևմուտքը այսօր պատերազմի մեջ է Ռուսաստանի հետ։ Ուկրաինայի պատմություն տեսնում եք, ինչ հսկայական։ Արևմուտքը հասկանում է, որ Ռուսաստանը հաղթի Ուկրաինայում, դա կլինի յուրօրինակ նոր Յալցյան պայմանագրի մի հատ հիմք պետք է լինի, որտեղ արևմուտքը շատ ֆունդամենտալ կորուստներ կարող է ունենալ։ Դրա համար ինքը փորձում է տարբեր աշխարհի կենտրոնում մարզերում պայքարի մեջ մտնել։ Աֆրիկայում գնում է Ֆրանսիայի Ռուսաստանի մեջ մեծ պատերազմ, լատինական Ամերիկայում գնում է մեծ հակամարտություն, Ասիայում, կենտրոնական Ասիայում, Աֆրիկայում, միջին արևելքում, խայտառակ մակարդակի։ Հիմա մեր տարածաշրջանում արևմուտքը փորձեց լեզու գտնել Ալիևի հետ, Վրաստանի հետ եւ Հայաստանի հետ։ Տեսեք, Վրաստանը պաշտոնապես իր զարգացման վեկտորը եվրոինտեգրացիան է, բայց հասկանալով, որ ինքը կարող է Ուկրաինայի օրը ընկնել, ինքը ստեյցիան կարելի ասել, որ դանդաղեցրել է այդ պրոցեսը, որպեսզի կարողանա մանրադամ չդառնալ Վրաստանի, որտեղ Վրաստանը պատմականորեն ունեցել է 200 տարի ունեցել է թակավոր։ Թակավորը լինելը, ունենալը դա նշանակում է, որ ժողովուրդ ունի պատմական հիշողություն եւ ժողովուրդ ունի կանոնակարգված մտածողություն։ Կանոնակարգված մտածողություն, մտավորականություն, քաղաքական վերնախավ, դա բերում է նրան, որ այդ ժողովուրդը ավելի պատրաստված է պետականության համար։ Եվ Վրաստանը այս պայդրությամբ հրաժարվում է երկրորդ Ուկրաինա դառնալու։ Ադրբեջանը ավելի ռադիկալ խնդիր է դրում, ասում է, ես հրաժարվում եմ եվրոինտեգրացիայից, ես ուզում եմ չեզոք կարգավիճակով մնալ, եւ ես չեմ ուզում հակամարտության մեջ նեմ Ռուսաստանը եւ Թուրքիայի արևմտքի միջեւ։ Ես փորձել եմ այդ հակամարտությունից օգտվել։ Իսկ Հայաստանը ինքը մտել է հակամարտության մեջ, Հայաստանից պահանջում են, որ ինքը հակառուսական քայլերի դիմի, դուրս բերի ռուսական զորքը, շատ լավ հասկանալով, որ դա կբերի կործանման, ինչպես որ բերեց Ղարաբաղի օրինակը։ Տեսեք, արևմուտքը պահանջեց, որպեսի այնպիսի քայլեր դիմի Նիկոլ Փաշինյանը, որը թույլ կտա, որպեսի Ղարաբաղցիներ դուրս գան այնտեղից։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին խափելով բոլորին, ինքը համաձայնվեց, որ Ղարաբաղը պետք է մնա Ադրբեջանի կազմում,
պաշտոնապես հայտարարեց։ Դա նշանակում է, որ Ղարաբաղի զինված ուժերը այլևս պետք է զինաթափվեն։ Դա շատ կարևոր խնդիր է։ Եթե Ղարաբաղի զինված ուժերը զինաթափվում են, այնտեղ արդեն Ղարաբաղցի հայ չէր մնա։ Բայց դեսի երեք էլ գցեց երի ռուսների գրպանը։ Նորից եմ կրկնում, արիք եք ռուսներն են արել։ Նորից եմ կրկնում, այս մարդը պրոֆեսիոնալ խաբեփա է։ Բայց ես միանշանակ եմ կրկնում, որ մարդը ընդհանուր տարբերվում է բանականությամբ։ Մարդը անասունից, էշից, կովից, ոչխարից տարբերվում է մտածողությամբ, բանականությամբ։ Բոլորն ունեն անվտանգության բնազներ, բոլորն ունեն մայրական բնազներ, կենդանին են մարդներ, բայց մի հարցում է, մարդը կենդանուց տարբերվում։ Ինքը ունի մտածողության ունակություն, կենդանին չունի։ Հիմա եթե մենք բոլորս տեսնում ենք, թե ինչ է կատարվել, այս մարդը կանխամտածված որոշում է կայացրել, որ Ղարաբաղը մնում է Ադրբեջանի կազմում, դա նշանակում է, որ պետք է Ղարաբաղը չունենա զինված ուժեր։ Եթե զինված ուժեր չմնա, ոչ մի Ղարաբաղցի չի մնա այնտեղ։ Դա շատ պարզ է, որտեղ ինքը չկա զինված ուժեր, դա նշանակում է, որ ինքը դառնում է անպաշտպան։ Ինքը տենց էլ եղավ։ Ըստ էության, երբ որ ինքը ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, ինքը դեֆակտո արդեն հիմք դրեց, որ զինված ուժերը Ղարաբաղում պետք է վեր զինաթափվեն։ Զինաթափվելու արդյունքում միանգամից Ղարաբաղցիները հայաթափվեցին, բայց այդ պրոցեսը ծրագրված էր արդեն Արամուտքի կողմից։ Ինչի՞, որտեղ Արամուտքը նյարդայնացած էր նոյեմբերի 9-ի համաձայնագրով 20 թվականին, որտեղ ռուսական զորքը մտել էր Ադրբեջան։ Իրանք ասում են, որպեսզի ռուսական զորքը դուրս բերվի այնտեղից, պետք է հայ չլինի։ Հայ չկա, ռուսական զորքի իմաստը կվերանա, ինչպես որ Սան Ստեֆանոյի ժամանակ։ Սան Ստեֆանոյից Բեռլինի տրակտատում փոխեցին այդ կարգավիճակը, ռուսական զորքը դուրս եկավ բայցից, հայերը փախան այնտեղից։ Շատ պարզ սխեմա է։ Հիմա նույն բանը, ինչ որ կատարվել է Ղարաբաղում, փորձում են կիրառել Հայաստանի վրա։ Ղարաբաղում հիմա այս մարդը փաստացի կարելի ասել, որ իրեն խնդիրը դրել, իրան տվել են խնդիր, որ դու պետք է ամեն կերպ ամեն ինչ անես, որպեսզի ռուսական զորքը ստեղից դուրս բերվի։ Այս մարդը այդ պրոցեսը հիմա վախենում է հրապարակավ հայտարարել, բայց փորձում է ամեն ինչ անել, որ սադրի ռուսներին, որպեսզի ռուսները կատաղած իրենք այդ որոշումը կայացնեն։ Իր նպատակը դա է, որպեսզի ապագա հայերի ցեղասպանությունը ոչ թե իր վրա մնա, այլ ռուսների վրա մնա։ Սա է այդ մարդու գլխավոր խնդիրը։ Հիմա եթե ասում են, թե հայերը չեն հասկանում, սուտ են ասում, հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը սա շատ լավ հասկանում է։ Եթե մարդիկ ասում են, թե հայ ժողովրդը չի հասկանում, մարդիկ վիրավորում են ժողովրդին, այսինքն դուք ասում եք, որ մենք ունենք այս ժողովուրդ, չկա այդպիսի բան։ Մենք ինքներս հարցումներ ենք անում, եւ ասեն հարցումները, որ անում են դրսի սոցիոլոգիական կենտրոնները, 100%-ով չի համապատասխանում իրականության։ Ես ասեմ դες 100%-ով։ Օրինակ, որ այն, որ իրենք հարցում են անում, որ, չգիտեմ, Ռուսաստանի, հայ ժողովրդի մեջ այսպիսի կողմնորոշումներ կան, կամ որ հայ ժողովրդը, չգիտեմ, այսպիսի ձգտում է ուզում, բան, սուտ բան, հա, նրանք սուտ են, գիտեք ինչ է, որտեղ եթե օրինակ մարդուն հարցես, հասարակ մարդուն, դուք ուզեք, որ դուք լինեք ԵՄ-ի անդամ բարեկամ, իրանք է կասիք ուզեն, շատ նորմալ երևույթ է, մարդը չի ուզել, այ ԵՄ-ից օգտվի բոլոր հնարավորություններով, բայց եթե դու մարդուն ասես, այ որ դու հանգարց ԵՄ-ի ձգտես, բայց հայտնվես Ուկրաինայի օրը կուզես, իկաս իրանք չեմ ուզի։ Հիմա սոցիոլոգին, որ եթե սոցիոլոգը տալիս է այդպիսի հարցադրում, բնականաբար կստանա այսպիսի պատասխան։ Այսինքն, ստեղ պետք է դու հասկանաս, թե դու ինչ թիրախ ես ընտրում եւ ինչ հարցադրումներ ես տալիս անկեղծ, որպեսզի դու կարողանաս իրական պատասխան ստանաս։ Ինչ վերաբերում եմ Նիկոլ Փաշինյանին, ապա այս մարդը նույնիսկ 10% այսօր ռեյտինգ չունի։ Երբ որ ինքը ասում է, որ ես դեմ եմ, որպեսզի լինի արտահերտ ընտրություններ, ինքը շատ լավ գիտի, թե իրավիճակը ինչպիսին է։ Բայց արեմացան կենտրոնները, քանի որ շտապում են, որոնք գիտեն, որ այս մարդու ժամանակը հաշված է արդեն, իրանք օր առաջ ուզում են, քանի այսպիսի շանս կա, իրանք ուզում են օր առաջ Հայաստանի խնդիրը լուծեն։ Չկա հայեր, չի լինի Ռուսաստանի ազդեցություն, ուրեմն այս տարածքը կդառնա, այսպես ասած, թուրք-ադրբեջանական տարածք։ Եսեք ես մի դետալ ասեմ, որ ռուս-թուրքական պատերազմի ժամանակ այդպիսի օպերացիա արեցին նաև Արմուտքում Թուրքիայից կողմից արեցին, երբ որ Աբխազիայում ապստամբություն արեցին Ռուսաստանի դեմ։ Եվ Աբխազիայի ապստամբության արդյունքում զարթեց Հյուսիսային Կովկասը։ Հիմա Արմուտքում հույս ունեմ, որ եթե հայերը չլինեն վերանան այստեղից, իբրև Ղարաբաղցիները վերացան, Թուրքիան ու Ադրբեջանը ստեղ միասնական դառնան, իրանք հույս ունեն, որ Հյուսիսային Կովկասը կզարթնի ընդդեմ Ռուսաստանի եւ Ռուսաստանը կստանա երկրորդ ճակատ ընդդեմ Հյուսիսային Կովկասի, Թուրքիայի ու Ադրբեջանի։ Միաժամանակ այդ ռուս-թուրք-ադրբեջանական այս տանդեմը կզարթնացնի Իրանի ու Ադրբեջանցին։ Դա Արեմուտքի երազանքն է պարզապես։ Սա պարզ ճշմարտություն է, որ մենք պետք է հասկանանք։ Ուրեմն չշփոթենք գեոպոլիտիկ խնդիրները արժեքների հետ։ Արեմության արժեքների մեջ շատ լավ բաներ կան։ Արեմուտքը տվել է մարդկությանը զարգացման, պրոգրեսի արժեքներ։
հունական փիլիսոփայությունը, հունական դիցաբանությունը, հունական արժեքները, հետո ռոմեական իրավունքի գաղափարը, դա մեծ արժեքներ են, որոնք տվել են զարգացում։ Արևմտյան արժեքներով է միայն հնարավոր զարգացնել մարդկային էկոնոմիկա, մարդկային քաղաքական համակարգ։ Դա միանշանակ է։ Չշփոթենք արևմտյան արժեքները արևմտյան կողմնորոշման հետ։ Դրանք շատ արևմտյան գեոպոլիտիկ կողմնորոշման կողմնորոշումը դա կլինի մահ Հայաստանի համար, իսկ արևմտյան արժեքները զուտ արժեքային իմաստով դա մեր համար կբերի զարգացում։ Դա շատ կարևոր այդ երկու տարբերակն է, որ պետք է մենք հասկանանք և տարանջատենք իրարից։ Դա շատ կարևոր է։